բաց ավ պահել 0-0 հաշիվը, նույնիսկ էպիզոդներով ավելի վստահ էր գործում, այստեղ վտանգավոր էր Արտեմ Գևորգյան Ռուսիակին։ Այսպես հայացք գցենք, հիմա Նոան է գրոհում, այս գրոհի ավարտից հետո անենք դա, այս փոխանցումը, պահեց Էդգար Մալաքյանը և շատ վտանգավում, թիմի գրոհները բավականին այսպես թեթև են ստացվում, հետո առաջին հանդիպումն էր թիմերի համար, այս գրոհը տեսնենք Շիրակ ինչպես կանցկացնի, ոչ չի կարող։ Փոխանցում առաջ, այստեղ Շիրակում առայժմ բավականին կարևոր ֆուտբոլիստ է Մանոյանը, փոխանցում Տուգանային հրապարակ ձեռքով փորձել։ Ահա եւ Նոայի հերթական փորձը, Սպատարու Երմակով թե չկան, եւ հիմա արդեն դիտում ենք պատասխան գրոհը, Մորիկոնե, սա արդեն վտանգավոր դիրք է Կոնեի համար, փոխանցում, ոչ, վստահ, փոխանցում, հարված, սա կարող է վտանգավոր լինել, Ազարով փոխանցում Տուգանային հրապարակ, Բոգդան երկար շարք, փոխանցում Տուգանային հրապարակ, այս անգամ էլ կարող էր վտանգավոր լինել, ինչը մտնում են Տուգանային հրապարակ, բայց այստեղ գնդակը չի կարող, Շիրակի երկրպագունները միշտ ակտիվ աջակցել են և այստեղ վտանգավոր կարող է լինել, Գևորգյան հարված գոլ, Մորիկոնե 17-րդ գնդակը, ծացումը նորից Նոան է գրոհում, աչ եզրով են շարնակում, Սպատարու հարվածային դիրք է դուրս գալիս, բայց շատ, Մաքսիմ Մայրովիչ, թիմի գլխավոր մարզիչն է Վադիմ Բորեցը, հերվից հարված, հարվածը Դմիտրի Լավրիշևն է 31 համարի մարզաշապիկով մտել խաղադաշտ, այստեղ վտանգավոր է և Էդգար Մալաքյանը, ինչպես միշտ Սպատարուն է իրացնում, փոխանցում, պայքար գնդակի համար, կանոնների խախտում չկա, այստեղ կարող էր վտանգավոր լիներ, եթե փոխանցում անցներ, հիմա վտանգավոր պահեր չունի, բայց գիտենք, որ ինչպես միշտ Շիրակը կարող է հակագրել և հիմա վտանգավոր պահ, փոխանցում Տուգանային հրապարակ, վտանգավոր է այստեղ և հարված է հետևում, եւս մեկ հարված, շատ խառը իրավիճակ Շիրակի Տուգանային, այսպես լուրջ սպառնալիք մրցակցի դարպասին չենք տեսնում, Ազարովը այստեղ ակտիվություն դրսևորեց, լավ փոխանցում Ձախիեզեր, հիմա էլ Տուգանային հրապարակ, սա արդեն վտանգավոր է, մեծ արժեք ունի, իսկ Նուայի գործողություններում ընդհանրապես չի նկատվում, հիմա էլ վտանգավոր պա, Մորիկոնե ինչպիսի շարունակություն կգտնի, հարված եւ գոլ, Աշկերտը ունի 34 միավոր, փոխանցում է հետևում Տուգանային հրապարակ, Էմսիս